Բարև ձեզ, սիրելի հեռուստատի տողներ։ Եթերում մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում են Էլեն Սարգսյանը և Նորայ Շողիկյանը։ Փոքրիկ Ալեքսը ծնվել է սեպտեմբերի 1-ին։ Նա սովորել էր, որ օգոստոսի 31-ին նշում են իր մայրիկի ծննդյան օրը, հաջորդ օրը իր քույրիկին դպրոց են տանում և իր ծննդյան տորթը տանում են մանկապարտեզ։ Այս տարի այլ էր, և այդ փոփոխությունը նրան գուղեցին նաև հետագա տարիների ընթացքում։ Պատմում է Նելի Յայլոյանը։ Վեցամյա Ալեքսի փոքրիկ անկյունն է։ Այստեղ օրվա մեջ անցկացնում է իր ժամանակի մեծ մասը։ Համակարգչային խաղեր, մուլտեր, համացանցից օգտվել կարողանում է։ Սեպտեմբերի 1-ից սակայն Ալեքսի անկյունը մի փոքր մեծացավ։ Գրասեղան, աթոռ, գրենական պիտույքներ ու տետրեր։ Ալեքսն արդեն հրաժեշտ է տվել մանկապարտեզին և ժամանակն է դպրոց գնալ։ Ուսումնական առաջին օրը Ալեքսի համար երկակի նշանակություն ուներ։ Սեպտեմբերի 1-ին ծնվելն իսկապես մեծ հաջողություն է։ Դպրոցում շնորհավորում են մյուսներին միայն գիտելիքի օրվա, իսկ իրեն նաև ծննդյան օրվա կապակցությամբ։ Իսկ այս տարի նվերներից բացի ստացավ դպրոցական պայուսակ և հագուստ, որոնք շատ է հավանել, իսկ հիմա ժամանակն է պատրաստվել։ Այս հարցում օգնում է մայրիկը, բայց Ալեքսը հարմարվելու է դպրոցական առօրյային։ Այսպիսով մայրիկի և տատիկի աշխատանքն արդեն ավարտված է։ Մնում է վերցնել դպրոցական պայուսակ, լսել խորհուրդներ ու շտապել դպրոց։ Լավ, ի՞նչ է սովորելու Ալեքս ջան, խելոք կմնա։ Շատ եք դուք ես դպրոց։ Ալեքսի նման պատրաստված սեպտեմբերի 1-ին դպրոց էին եկել նաև նրա համադասարանցիները։ Գիտելիքի այդ օրը տոնական փուչիկների, շնորհավորանքների պակաս նրանք չզգացին, իսկ հաջորդ օրվանից նրանց համար սկսվեց ամենահետաքրքիր և զարմանահրաշ ճամփորդությունը՝ տարերի, գրքերի և ամենակարևորը՝ գիտելիքների աշխարհում։ Նելի Այլոյան, Սոնա Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Մանկական երկիր։ Մանե Համբարձումյանը ամառային արձակուրդների ընթացքում հասցրեց գիրք կարդալ, ստեղծագործել, լինել Վարդենիսի իր հարազատներին հյուր և նյութեր պատրաստել մանկական երկիրի համար։ Մանեի մասին առանձնահատուկ նյութ պատրաստելու միտքը ծագեց, երբ մենք կարդացինք նրա բանաստեղծությունները։ Անի Թաշչյանն է պատմում։ Այս տետրը ես որոշեցի պատրաստել, որովհետև մի անգամ որոշեցի մի աղջիկա բանաստեղծություն նվիրեմ։ Նա մեզ մոտ եկել է նոր Սիրիայից, Հալեպից։ Երբ Մանեի դասարան եկավ սփյուռքը հայ մի աղջիկ Մարիաննան, նրանք առաջին օրվանից դարձան մտերիմ ընկերուհիներ։ Մարիաննան Հայաստան է եկել Սիրիայից, քանի որ այնտեղ պատերազմ է։ Երբ դու մտար մեր դասարան, մեզ մոտ փոխվեց ամեն մի բան, ինձով լծրիր մեր առօրյան։ Երբ դու եկար մեր դասարան, դարձար մեր տան մի նոր անդամ, դարձար մեր քույրն հավերժական։ Երբ դու դարձար մեր քույրն անկին, դարձար մեր հույսն ու մաքուր հոգին, դարձար դու մեր ընկերուհին։ Գեղեցիկ դու մի աղջիկ, սիրունիկ դու մի քույրիկ, պարգևեցի մեր ժպիտ։ Մանեն իր առաջին բանաստեղծությունը նվիրեց Մարիանային։ Այդ օրվանից Մանեն սկսեց բանաստեղծություններ գրել և ամանորի նախորեին գրեց մի բանաստեղծություն, որն ուղված էր ձմեռ պապիկին։ Նա բազմաթիվ նվերների փոխարեն նրանից խնդրեց խաղաղություն աշխարհին և համերաշխություն։ Ձմեռ պապիկ, ուզում եմ ես կկատարվի, գուցե տեսնես, առողջ պահիր, խնդրում եմ քեզ, ողջ աշխարհին և նաև մեզ, դու մտնում ես ծխնելույզով և մտնում ես նաև դռնով, դու գալիս ես նվերներով և գալիս ես մեծ սահնակով, շատ երկրներում պատերազմներ կան, ես ուզում եմ, որ դրանք վերանան, ես ուզում եմ, որ չարեն հեռանան, բոլոր երկրներն իրան միանան։ Գրում եմ քեզ, ձմեռ պապիկ, ես տասամյա մի աղջիկ, չեմ ցանկանում խաղալիք, այլ ողջ աշխարհին բարիք։ Երբ Մանեն եկավ մանկական երկիր, մենք ևս դարձանք ընկերներ և նրա մասին պատմելու ցանկություն առաջացավ, երբ ընթերցեցին նրա ստեղծագործությունները։ Նա գրել է իր պապիկի, մայրիկի և փոքրիկ Ալվարոյի մասին։ Բացի գրելուց Մանեն շատ է սիրում գիրք կարդալ, պայուսակներ պատրաստել, կարել և ուլունքներով պատկերներ ասեղնագործել։ Ուլունքների հետ աշխատանքն այնքան մանր և համբերատարություն է պահանջում։ Իսկ ես դա հասկացա, երբ ընկերուհիս փորձեց ինձ սովորեցնել այդ գործը։ Մենք միասին փորձեցինք ավարտել այս գեղեցիկ վարդը։ Ես հիմա համոզված եմ, որ լավ ընկերուհի եմ ձեռք բերել, որը պատրաստում է գեղեցիկ վարդ ուլունքներով, իսկ ես կարող եմ նրա համար նկարել վարդեր, քանի որ ինքս էլ լավ եմ նկարում, վարդերից բացի խաղաղության աղավնիներ, որպեսզի ձմեռ պապիկը հասկանա, որ Մանեի խնդրած խաղաղությունը ես էլ եմ ցանկանում։ Անի Թաշչյան, Վրամ Խանամիրյան, Մանկական երկիր։ Միջազգային բակալավր ծրագիրը գործում է Քվանտ վարժարանում, այն հնարավորություն է տալիս վարժարանի այդ ծրագրում ընդգրկված սաներին ուսանել աշխարհի լավագույն բուհերում։
Այս տարվա սեպտեմբերին ծրագրի ավարտի մասին վկայական ստացան 12 շրջանավարտներ։ Ներկայացնում է Նորայր Շողիկյանը։ Հայաստանում միջազգային բակալավրիատի դիպլոմա ծրագրով սովորող առաջին 12 շրջանավարտները քվանտ վարժարանում ավարտական վկայական ստացան։ Միջազգային բակալավրիատը հանրակրթության միջազգային կազմակերպություն է, որը ստեղծվել է 1968 թվականին և այսօր 146 երկրի 3664 դպրոցը ընդգրկում։ Քվանտ վարժարանն առաջին հայկական դպրոցն է, որը 2011 թվականին դարձել է այս կազմակերպության անդամ։ Այս համակարգը արդեն մտել է արժեքունի մեջ և արդյունքում մենք այսօր հանձնում ենք առաջին շրջանավարտի դիպլոմները։ Դպրոցի ուսուցիչները հավաստում են, որ դիպլոմա ծրագիրը հայաստանյան կրթական շուկայում նոր որակ և հնարավորություն կընձեռի այն աշակերտներին, ովքեր ձգտում են ուսումը շարունակել արտասահմանյան առաջատար բուհերում, և դրանք արդեն իրենց դռներն են բացել շրջանավարտների առջև։ Նրանցից մի քանիսը հիանալի արդյունքներ են ցուցաբերել, ինչն էլ ոգևորել է թե աշակերտներին, թե դպրոցի տնօրինությանը։ Ես կոնկրետ ընդունվել եմ Տորոնտո ու Էդինբուրգի համալսարան։ Բացի նրանից, որ այսքան հնարավորություն է տալիս մեզ, ու մենք իսկապես կարողանում ենք ինչ-որ տեղ ընդունվել, իրականում մեզ ավելի շատ է պատրաստում իրական կյանքին, քան ցանկացած ուրիշ դպրոցական համակարգ։ 12 շրջանավարտ արդեն ունեն այդ հնարավորությունը, իսկ մեզ մնում է միայն հուսալ, որ ծրագիրը կլինի շարունակական և ավելի շատ աշակերտներ կունենան որակյալ կրթություն ստանալու հնարավորություն։ Հիշեցնենք, որ մյուս տարի սեպտեմբերին Դիլիջանում կբացվի նաև միջազգային դպրոց, որտեղ կսովորեն երեխաներ միջազգային ծրագրով և Հայաստանի այդ գողտրիկ անկյունը ևս կդառնա կրթական կենտրոն։ Նորայր Շողիկյան, Կարինե Մանգասարյան, Մանկական երկիր։ Քանի որ սեպտեմբեր ամիսն է և այս տարի բազմաթիվ առաջին դասարանցիներ սովորելու են գրիչ բռնել, մենք հիշեցինք ձախլիկների խնդիրները։ Սիրելի ուսուցիչներ, մի ստիպեք ձախլիկ երեխային գրել աչով, դա նրա համար դժվար է։ Թամարա Գասպարյանն է ներկայացնում։ Տաթևը մեր գործընկերուհի Անի Թարչյանի քույրն է։ 5 տարեկան է և հաճախում է քոլեջ, սիրում է նկարել։ Մատիտը բռնում է ձախ ձեռքով, բայց նկարները դրանից չեն տուժում։ Խոստովանում է, որ մայրիկի աջ ձեռքով նկարելու հորդորներին ուշադրություն չի դարձնում։ Մամաս աչով նկար, ես ձախում եմ։ Նկարելիս օգտագործում է բոլոր գույները, բայց ամենից շատ սիրում է վարդագույնը։ Տաթևը մեզ ցույց տվեց իր նկարները։ Ինչպես բոլորն, այնպես էլ նա ունի մի քանի նկարներ, որոնք ավելի է սիրում և փակցնում իր սենյակի պատերին։ Ներկայացրեց իր ամենասիրելի նկարը։ Միակ բան է նկարը, այդ ասում են, որ նավակը սենց գծիկներով պետք է լինի, ու դա արել։ Տաթևի քույրիկը Անին հաճախում է նկարչության խմբակ և շատ հաճախ քույրիկին խորհուրդներ է տալիս, իսկ Տաթևն ընդունում է դրանք ու փորձում ավելի գեղեցիկ ու գունեղ դարձնել իր նկարները։ Պետք չէ վածգալ ձախլիկ լինելու պատճառով։ Ձախլիկությունը թերություն չէ, այլ ֆիզիոլոգիական հատկանիշ։ Գիտնականները պնդում են, որ ձախլիկներն ավելի մտածված որոշումներ են կայացնում, որովհետև նրանց շատ հաճախ են ստիպում աշխատել աչով, իսկ վերջիններս վախենում են սխալվել և որևէ քայլ անելուց առաջ երկար մտածում են, արդյունքում որոշումները ավելի խելամիտ և մտածված են լինում։ Ձախլիկությունը չի կարող խոչընդոտ լինել հաջողությունների հասնելու ճանապարհին։ Դա իրենց փորձով ապացուցել են այնպիսի հանճարեղ մարդիկ, ինչպիսին են Չարլի Չապլինը, Մարկ Տվենը, Մոցարտը, Հուլիոս Կեսարը, Լեոնարդո Դա Վինչին, Նյուտոնը և շատ այլ հայտնի մարդիկ։ Թամարա Գասպարյան, Վրամ Խանամիրյան, Մանկական երկիր։ Մանկական երկիրը ավարտվեց։ Կհանդիպենք սեպտեմբերի 14-ին։ Ցտեսություն։